Երկրորդ անգամ մասնակցողը վտանգավոր։ Դուք փետրվարի 19-ին քննարկելու եք Վանո Սիրադեղյանի համար։ Ով կազմակերպեց հոկտեմբերի 27-ը։ Ես Հայաստանի ազգային անվտանգության համակարգի սպա եմ, արդեն 5 տարի նախկին սպա, չնայած մեր մասին ասում են, թե նախկին չենք լինում։ Երբ ես հեռացա 30 տարվա աշխատանքային ստաժում էի, որի մեծ մասը խորհրդային միության ժամանակներում։ Աշխատել եմ աշխարհի 6 երկրներում, համակարգից հեռացվել եմ 2003 թվականին ղեկավարության հետ կոնֆլիկտի պատճառով։ Այժմ ընտանիքիս հետ ապրում եմ Եվրոպայում։ Բայց իմ մասին պատմելու համար չեմ ստեղծել այս դիվիզիան։ Սա իմ վերլուծությունն է։ Ուզում եմ ներկայացնել իմ տեղեկությունների հիմնված մտքերս Հայաստանում կատարված որոշ իրադարձությունների մասին։ 91 թվականին, երբ վերջնականապես տեղափոխվեցի Հայաստան, մեր հիմնարկը միամիտ անտեղյակների գրասենյակի էր նմանվում։ Ոչ ոք բացի նախկին ու ներկա ղեկավարից ու մի բաժնի պետից չգիտեին, թե երկրում ինչ է կատարվում։ Այսինքն գիտեին, որ Ղարաբաղյան շարժումը հաղթել է, բայց չգիտեին, թե ովքեր էին այդ շարժման ղեկավարները։ Իսկ նրանցից 3-ը շատ լավ հայտնի են միութենական կարևորին։ 99 անձնական դոսյեները տեղափոխվեցին Մոսկվա։ Այդ 3-ից 1-ի մասին ես լսել էի մի քանի տարի առաջ, երբ աշխատում էի Իսրայելում։ Մեզ տեղյակ պահեցին, որ Հայաստանից ոմն Լևոն Ter-Petrosyan իր կնոջ ու անչափահաս որդու հետ դիմել էր Իսրայել բնակություն տեղափոխվելու համար։ Չնայած նրա կնոջ անազգանունն էր Լյուդմիլա Ter-Petrosyan, նա եղել էր Լենինգրադի հրեական համայնքի անդամ, իսկ մոր քեռի ղեկավարել էր Ռուսաստանի հրեական համայնքը, ընտանիքը մի քանի անգամ մերժում էր ստացել։ Իսկ Լևոն Ter-Petrosyan-ի առջև պայման էր դրվել, կամ նա պետք է համագործակցեր պետական անվտանգության հետ, կամ էլ պրոբլեմներ կունենար։ Ter-Petrosyan-ը որոշել էր համագործակցել։ Անցան տարիներ, և հաջորդ անգամ 1988-ին լսեցին նրա անունը, որ նա միտինգների է մասնակցում ու ելույթ է ունենում։ Խորհրդային միությունը այդ ժամանակ թուլացած էր, բայց այնքան թույլ չէր, որ մեր հիմնարկը կորցներ վերահսկողությունը իրավիճակի վրա։ Ու քանի որ ես միության ներքին հարցերով չէի զբաղվում, կոլեգաներից հետաքրքրվեցի, թե դա այն նույն Լևոն Ter-Petrosyan-ը չէ։ Պարզվեց այո։ Ինձ սկսեցին հաճախ ուղարկել Հայաստան իրավիճակների մասին պատկերացումը ճշգրտելու համար։ Ես նույնիսկ մասնակցում էի միտինգներին ու նաև փորձում էի հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում, որ հայ ժողովրդի պայքարն արդար էր, որևէ կասկած չունեի և դա գրված էր իմ զեկուցագրերը։ Բայց որն էր Լևոն Ter-Petrosyan-ի դերը, երբ պետք է ճշտել։ 88-ի ամռանը իմ ամենաերկար գործողումն էր և ստացվեց ամենաարդյունավետը։ Միտիններից մեկից հետո, երբ Ղարաբաղ կոմիտեի անդամները մոտակա սրճարանում սուրճ էին խմում, տեսա իմ հին ծանոթներից մեկին, դա Թել Ավիվի մեր դեսպանատան պահպանության պահակախմբից էր, իհարկե նաև Մասադի գործակալ։ Նա դիմացի մայթին էր, տաքսի մեջ նստած, տեխնիկական մասը բաց թողնելով, մի մեջբերում անեմ, 2 օր անց գրված իմ զեկուցագրից։ Հայաստանում Մասադն է աշխատում, նրանք ուզում են, որ ժողովրդին ղեկավար Լևոն Ter-Petrosyan-ը, Մասադը կարծում է, որ այդ դեպքում հնարավոր կլինի կառավարել ժողովրդական շարժում։ 88-ին ես ինձ էլ չէի հասկանում, թե հրյաների ինչին է պետք Ղարաբաղի հարցում ուղղակի խառնվելը։ Ամեն ինչ հասկանալ դարձա որոշ ժամանակ անց։ Ter-Petrosyan-ը պարանոցի ինչ-որ հիվանդություն ուներ, առանց որևէ պրոբլեմի նա ֆրանսիական վիզա ստացավ, հնդման համար փողեր հայտնվեցին։ Լևոն Ter-Petrosyan-ին հետևելու համար մեր սպաներն էլ մեկնեցին Ֆրանսիա ու մի շաբաթ ամեն ինչ պարզեցին։ Իսրայելի հատուկ ծառայությունը, Մասադը ոչ իր խաղներ խաղուն, ոչ էլ Թուրքիայի։ Նրանց հանձնարարությունը իջեցրել էր Բրիթիշ Պետրոլիումը, Անգլիայի հրյաների ձեռքում հայտնվել էր 85-ին,
Garbachev-ի հանձնարարությամբ Կասպիցի համալի երկնաբանական փորձաքննության եզրակացությունը, այն նավթի և գազի հաստատված պաշարն էր Ղազախստանում, Ադրբեջանում և Թուրքմենստանում։ Հրեաներին պետք չէր նավթի ճանապարհի պրոբլեմ ունենալ, դրա համար էլ նրանք ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանում իշխանության գա Լևոն Ter-Petrosyan-ը։ Այդ մասին գիտեին մոսկովյան կագեբեն ու մի քանի հոգի էլ Հայաստանում։ Առանց մանրամասների այդ պատմությունը տվեց նաև հայկական մամուլին։ Կարծում եմ հասկացաք, թե ում հրամանով գնդակահարվեց պետ անվտանգության նախկին պետ Մարիուս Յուզվաշյան։ 94-ին անգլիացիների ջանքերով ստորագրվեց նավթային կոնսեսիում ստեղծելու պայմանագիրը, որը ադրբեջանցիներին մեծ օգուտներ էր խոստանում, եթե կառուցվեր ապահով նավթատար խողովակ։ Ապահովության համար անհրաժեշտ էր շտապ կարգավորել Ղարաբաղի հարցը։ Այս հարցում վճռական դերը տրվում էր Լևոն Ter-Petrosyan-ին։ Ռիալ 7-8 տարի էր կես խողովակ կառուցելու համար, և Ter-Petrosyan-ին ոչ չէր շտապեցնում։ Բայց նա լուրջ պրոբլեմ ունեցավ 96-ի ընտրություններում։ Մոտավորապես 1 տարի պահանջվեց, որպեսզի երկրորդ անգամ ընտրված Ter-Petrosyan-ը ուժեղանա և կարողանա իր խոսքն անցկացնել խաղաղություն կնքելու հարց։ Հրեաները հենց այդ ժամանակին նախատեսել էին, բայց նորից պրոբլեմ առաջացավ։ 98-ի սկզբին Հայաստանում հեղաշրջում իրականացվեց Վազգեն Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Այդ ժամանակ նավթային արքաները պարզ տեսան, որ հարցը չի լուծվելու։ Ռոբերտ Քոչարյան նախագահ էր, պարզ էր, նրանից հետո նախագահ էր դառնալու Վազգեն Սարգսյանը։ Իսկ ադրբեջանցիները պահանջում էին, որ Ղարաբաղը ստանան և նավթային եկամուտները։ Հրեաների առաջ նույն խնդիրն էր, որը նրանք լուծում էին 70-ական թվականներին, և ֆիզիկապես ոչնչացնում էին Արաֆատի կողմնակիցներին։ Կոնկրետ Արաֆատին նրանք ձեռք չտվեցին, որովհետև դա անօգուտ էր։ Կարևոր մարդիկ նրանք էին, որոնք ջոկատներին հրամաններ էին արձակում։ Նույն ձևով Հայաստանում անիմաստ էր սպանել Ռոբերտ Քոչարյանին, որովհետև իրական ուժը Վազգեն Սարգսյանն էր։ Փաստորեն իր ուժեղ լինելու պատճառով էր Վազգեն Սարգսյանը նավթի մագնատների կողմից դատապարտվել մահվան։ Առանց Վազգեն Սարգսյանի Քոչարյանը հեշտ էր հեռացնել։ Նորից կլինեին արտահերտ ընտրություններ և կընտրվեր Լևոն Ter-Petrosyan-ը, արդեն խանգարող ոչինչ չէր մնում, եթե ֆիզիկական հաշվարդարի գործը Մասադը վերցներ իր վրա, հաստատ կաներ պրոֆեսիոնալ ու առանց հետքեր թողնելու։ Բայց հրեաները սխալվեցին, շատ վստահելով Ter-Petrosyan-ը, Ter-Petrosyan-ը Վանոյին, Վանոն էլ իր բանդայի պարագլուխ Արմեն Ter-Sahakyan-ին։ Դեռ մինչև հեղաշրջումը 98-ի հունվարի 29-ին Ter-Sahakyan-ը հարբած վիճակում սպառնացել էր, որ շուտով իրենք Վազգենի հարցերը կլուծեն։ Հենց նույն օրն էլ Ter-Sahakyan-ը ձերբակալվեց։ Հանո Սիրադեղյանը պատգամավորական անձեռնմասնություն ուներ։ Նրան հնարավոր չէր ձերբակալել։ Մինչև խորհրդարանը համաձայնություն կտար, Վանոն հայտարարեց, որ Վազգենից շուտով միայն կամուրջը դաշը կմնա։ Վազգեն Սարգսյանի սպանելու գործը հանձնարարվեց Նաիրի Հունանյանին, որն իրենց համար օտար մարդ չէ։ 98-ի հոկտեմբերի 27-ից դեռ մի քանի տարի առաջ նրան ընդունում էին նախագահի աշխատակազմում, որտեղ նրան հյուրընկալում էին մամուլի քարտուղար Լևոն Զուրաբյանը և խորհրդական Վահագն Խաչատրյանը, ինչպես սպանել Նաիրի Հունանյանին սովորեցրեցին Թուրքիայում։ Իսկ արդեն հոկտեմբերի 27-ին նախորդ շրջանում Նաիրի Հունանյանը ակտիվ շփումներ ունեցավ Ֆրորտ իշխանության թերթի խմբագիր Սողեր Մաթևոսյանի և ՀՀՇ վարչության անդամ Արամ Մանուկյանի հետ։ Այդ բոլոր մանրամասնությունները կան քրեական գործի նյութերում։ Մնացածը դուք տեսել եք ու գիտեք։ Ես կարող եմ ավելացնել իմ իմացածը։ Հենց հոկտեմբերի 27-ին Հանո Սիրադեղյանը իր համար պահեստային տարբերակ էր պատրաստել այն դեպքի համար, եթե մտահղացումը տապալվի։ Սպանությունից հետո նա մտել էր Ֆրանսիայի դեսպանատում, ասել էր, որ դա դաշնակներն են կազմակերպել, հնարավոր է իրենց էլ սպանել և քաղաքական ապաստան էր խնդրել։ Ֆրանսիացիները մերժել էին։